Կապանի մուտքից սկսվում է շինարարությունը։ Ու տպավորություն է, որ քաղաքն ամբողջությամբ շինհրապարակի է վերածվել։ Այս օրերին ակտիվ աշխատանքի ընթանում M2 միջպետական ճանապարհի Կապանով անցնող հատվածում։ Շինարարությունն իրականացվում է երկու տեղամասում, երկու կազմակերպության կողմից։ Առաջի տեղամասի երկարությունը 4 կիլոմետր է, 4 կիլոմետր 20 մետր է, երկրորդ տեղամասի ընդհանուր երկարությունը 9.4 կիլոմետր է։ Շինարարական աշխատանքները մեկնարկել են նախորդ տարվանից, առաջին տեղամասում ճանապարհը շահագործման կհանձնեն արդեն օգոստոսին։ Կապան քաղաքի առաջի տեղամասում իրականացվել են մայթերի կառուցման աշխատանքների 90%-ը, արդեն դա ֆիզիկական առաջընթացի մասին եմ ասում։ Տեղադրվել է 3-8 կիլոմետր հատվածի երկչերտ ասֆալտ-բետոնե պատվածքը, կամուրջների վերանորոգման աշխատանքների 70%-ից ավելի կատարված է։ Սա քաղաքի սկզբնամասն է, իսկ կենտրոնում աշխույժ երթևեկության հետ նույնպես շինարարական աշխատանքներ են ընթանում։ 3-ը անցած տարվա վրա է վերջացրել ենք, այս 6 քանիսը այս տարվա վրա է, 4 կիլոմետր արդեն իր հիմնային ռեմոնտը արել ենք, 2 շերտ ասֆալտը դրել ենք, դե մինչև տարվա վերջ, հոկտեմբերի վերջ կվերջացնենք։ Իրան տանող ճանապարհի հիմնանորոգվող երկրորդ տեղամասում աշխատանքները կավարտեն մինչև հոկտեմբեր։ Շատ գեղեցիկ ճամփայա, մենք մեր քաղաքը սիրում ենք, դրա համար շատ լավ կարգին անում ենք, որպեսզի ստացվի նույն լավ բանը։ Միջպետական ճանապարհը նորոգում են հաշվի առնելով բոլոր մանրուքներն ու աշխատանքներին վերաբերում վիրաբույժի զգուշավորությամբ։ 3 շերտով ասֆալտ է կանում, 2 շերտ արել ենք, վերջի շերտը թողել ենք վերջում անենք, որ տենակ, եթե որը մի տեղ ինչ-որ մի բան նստված կլինի կամ որը բան, բուժենք, հետո անենք։ Ողջ գետի մոտով 5 հայքայված պարապետներ էր բետոնի, որը քանդվել է ամբողջովին ու այդ հատվածներում տեղադրում են մետաղական բազրիկներ։ Բոլոր հենապատերը նորոգվում են, այն որ սալապատված է, սալիկները թափված նորից վեր տեղադրվում են, ուրիշ հենապատեր ցանց է խփել ու սվաղ է կարել շաղախով։ Հենապատերի ձևը, արհեստական կառուցվածքներն էլ վերանորոգվում։ Երաշերտ ասֆալտ-բետոնե ծածկի հաստությունը կկազմի 17 սանտիմետր։ Շինարարները հավաստիացնում են, որակի խնդիր չի լինի։ Քաղաքով անցնող 13.4 կիլոմետր ճանապարհահատվածը կարգի բերելու համար պետ բյուջեից 3.6 միլիարդ դրամ է հատկացվել։ Ռոզա Խաչատրյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։